Ողջունում եմ բարեկամներ, ես Դավիթն եմ Վահագնի որդին, հետաքրքիր եթեր է ստացվում ոչ միայն իրավիճակն են դիտարկելու, թե ինչ է տեղի ունեցել այս ընթացքում Տավուշի հատվածում, այլ նաև զրույց ենք ունենալու եթերի ավարտին, պարզելու, թե ինչ դիրքավորում, ինչ մոտեցում ունի իշխանությունը բազմաթիվ հարցերի շուրջ, որոնք հասարակության իզգալի համար համարվում են անհասկանալի, դեռևս չպարզաբանված, և փորձելու ենք պատասխաններ ստանալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության փոխնախագահ, ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյանից, նրա հետ քննարկելու ենք ոչ միայն Տավուշի սահմանազատմանը վերաբերող հարցերը, այլ նաև Հայաստանի ներսում քաղաքական գործընթացները, որոնք իշխանական կողմը բնութագրում է որպես 5-րդ Չարասյան ակտիվացում Հայաստանի Հանրապետությունում։ Սրանք ահագին հետաքրքիր թեմաներ են ինձ համար ևս, իդե պարզապես ամենասկզբում նշեմ, որ ես հանրային հրավեր էի ուղարկել Վահագն Ալեքսանյանին, որը երեք մի ուղիղ եթերի շրջանակներում մի շարք հայտարարություններ էր արել, այդ թվում նաև ներքաղաքական, այդ թվում նաև վերաբերվող Հայաստանի Հանրապետության սահմաններին, և քանի որ տևական ժամանակ, 1.5 տարուց ավել, որևէ իշխանական պատգամավոր չէր ցանկանում, կամ չգիտեմ, ներքին ոչ թե չգիտեմ, այլ գիտեմ, ներքին տեղեկատվությունն է ինչ է տեղի ունեցել, տարի-տարի ու կես առաջվանից այս կողմ որևէ իշխանական պատգամավոր հարցազրույց չէր համաձայնվում ունենալ իմ տաղավարում կամ իմ եթերում, սա եզակի դեպք էր, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության փոխնախագահն է համաձայնվում զրուցել ինձ հետ, որովհետև իմ ունեցած տեղեկություններով կուսակցության ներսում որոշում է կայացվել, որ իմ մոտ որևէ մեկը հարցազրույցի չպիտի գա, կարծես ինչ-որ բան է փոխվել, ինձ համար դեռևս անհասկանալի բան, ինչևէ, ինչպես գիտեք, երեք Տավուշում իրադարձությունները ահագին զարգացան, մի խումբ քաղաքացիներ իրանց ոսկեպար հատվածից փակեցին ճանապարհը, հետո ճանապարհը բացվեց, հետո իրենք մեկնեցին ոսկեպարի եկեղեցու մոտ, այնտեղ փորձեցին գործողություններ անել, հիմա դեռևս ճանապարհ հատվածը փակ է շարունակում մնալ։ Երեք մի հարցազրույց եղավ իմ ալիքում մարտական եղբայրություն միաբանության անդամներից մեկի Արմեն Պետրոսյանի հետ, հարցազրույցի ռոպեներ անց ոստիկանությունը նրան բերմայի ենթարկեց բաժին, այնուհետև ձերբակալեց, և երեկո շարունակ մարտական եղբայրություն միաբանության ներկայացուցիչները որևէ ակցիայի մասնակցել չեն կարողանա։ Ես պարզապես նշեմ, որ սա հասարակական կազմակերպությունը ի դեպի իմ դիտարկմամբ ոչ ընդդիմադիր, առավել ևս արմատական ընդդիմադիր, ու շատ տարօրինակներ էր, որ թիրախում են հայտնում նրանք, որոնք արմատապես տրամադրված չեն իշխանությունների դեմ, հա, ասում են, որ այլ լուծումները պետք գտնել, բայց իրենք արմատապես տրամադրված չեն իշխանությունների դեմ, պարզապես այլ ընտրանքներ են առաջարկում և քաղաքական կուսակցություն որպես չեն ներկայանում, նրանք բռնվում են, ձերբակալվում են, բայց նրանք, որոնք հիմա այս պահին ևս փակում են ճանապարհը Տավուշի հատվածում, ոսկեպարի հատվածում, փորձում են մոտենալ եկեղեցում, որտեղ ըստ որոշ տվյալների ականաձերծման աշխատանքներ են իրականացնում, շարունակում են իրենց գործունեությունը, ես չգիտեմ ինչով է սա պայմանավորված, և ինչու են թիրախում հայտնում ապրիլյան 44-օրյա ներգություն են խնդրում ապրիլյան պատերազմի 2020-ի 44-օրյա պատերազմի և վերջին 2023-ի 1-օրյա Արցախյան պատերազմի մարտիկներ, ազատամարտիկներ, մտավորականներ, որոնք իրենց անկեղծ պայքարն են գնացել մղելու, չհամաձայնվելով պարզապես են գուցե մեթոդի հետ, որով Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրականացնում են սահմանազատում և սահմանագծում։ Ի դեպ նրանց շարքերում էր նաև արցախցի պատգամավոր, նախկին պատգամավոր Արամայիս Աղաբեկյանը, դուք նրան մեր եթերներում այդ ու նաև առաջին ԿՏՄ-ի հարթակում բազմաթիվ անգամներ եք տեսել, երիտասարդ պատգամավոր է, որը միակն էր Արցախում վերջին իշխանապողության ժամանակ, որ դեմ էր հանդես գալիս Արայիկ Հարությունյանի, ուրեմ լիազորությունները վայր դնելուն, և շատ դեպքերում իշխանական որոշակի շրջանակներ երեկվա այդ ձերբակալությունները ներկայացնում են այնպես, որ տեսեք, արցախցի մի պատգամավորել է նախկին ձերբակալվել ի թիվս այլոց, և հետեապես սա նույն սխեման է, իմ սխեման, որ գործարկվել է Արցախի Հանրապետություն, կրկնում եմ, դա հենց այն պատգամավորն էր, որը դեմ էր հանդես գալիս Արցախում լեգիտիմ իշխանությունների փոփոխությանը, և դրա մասին առանց վախենալու ասում էր բացեի բաց ըստ էության, պաշտպանելով Հայաստանի Հանրապետության իշխանությունների շահերը, և հետեապես ինձ համար անհասկանալի է պարզապես առանց դրա անունը տալու շահարկել Արցախ բառը, թե իբրև հենց նրանց միջոցով է տեսեք 5-րդ Չարասյունը գալիս ինչ-որ փոփոխություններ անելու, ինձ համար բարդ է դա հասկանալ, հա, գոնե թե մարդու ազգանուն նշեն։ Ինչևէ, գործընթացները զարգացան, այս պահին 7 ձերբակալված կա, 7-ն էլ անկուսակցական, 7-ն էլ հասարակական կազմակերպության ներկայացուցիչ և ազատամարտիկներ, մինչդեռ
անդիմադիր, ինչպես պարլամենտական, այնպես էլ արտախորհրդանական անդիմադիր, արմատական անդիմադիր ուժերի ներկայացուցիչները շարունակում են իրենց գործողությունները ոսկեպարի հատվածում, նրանց ոչ ոք ձեռք չի տալիս, ոչ մեկին բերման չեն ենթարկում, ոչ ոք չի ձերբակալվում, այսինքն գործընթացները ընթանում են այնպես, ինչպես կարծես պիտի ի սկզբանե էլ ընթանային։ Ավելին, այսօր ռադար Արմենիա լրատվական ծառայությունը մի տեղեկատվություն տարածեց, որում ասվում էր, որ նախապես որոշում է կայացվել Ռոբերտ Քոչեյանի և Սերժ Սարգսյանի գլխավորած ուժերի մասնակցությունը նվազագույնի հասցնել ընթացող զարգացումներին, նախկինների իջակերտներում բացասական վարկանիշով պայմանավորված իրենք, ինչպես իրենք են գրել կրկին չակերտավոր պայքարի ձախողումը կանխելու նպատակով, ինչի արդյունքում որոշում է կայացվել առաջնահերթությունը փոխանցել Մայրաթորին։ Ըստ նույն աղբյուրի, ինչպես փոխանցում է Ռադար Արմենիան, այս որոշման վերաբերյալ վերջերս քաղաքացիական և հոգևոր գործիչների մասնակցությամբ տեղի ունեցել փակ հանդիպումներ, որոնք գլխավորել է ամենայն հայոց կաթողիկոսը, գործողությունների վերաբերյալ որդեգրվել է հստակ ճանապարհային քարտեզ։ Այստեղ էլ կրկին գալիս են քանգում ենք նրան, որ բախվում են ոչ միայն իշխանականները և անդիմադիրները, այլ նաև բախվում են պետությունը կամ կառավարությունը կամ իշխանական կուսակցությունը և եկեղեցին։ Սա հերթական պառակտումն է մեր հասարակության ներսում։ Յուրաքանչյուրդ կարող եք դատել, որքանով եք վստահում Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, Վեհապար Հայրապետին, որքան եք վստահում Նիկոլ Փաշինյանին, Ռոբերտ Քոչեյանին կամ Սերժ Սարգսյանին։ Բոլորի աջակիցներն է տարբեր թվականակներով մեր երկրում կան, հա, տարբեր չափերով, այդ ու նաև հաշվի առնելով վերջին ընտրությունները կարող եք դիտարկելու ով ում կողմնակիցն է, բայց այս բոլոր բախումները Հայաստանի ներսում որևէ լավ բանի չեն հանգեցնել, բարեկամներ։ Այս պարակտում, այս անջրպետի խորացումը, այս անդունդի խորացումը, որը տեղի է ունենում տարբեր քաղաքական բևեռների միջև, ինձ համար առնվազն անհասկանալի է, որովհետև մենք եկել ենք, բախվել ենք մի իրավիճակի, երբ Հայաստանը կանգնած է գուցե վերջին հարյուրամյակում ամենալուրջ գոյաբանական խնդրի առաջ և այստեղ ոչ թե պարակտումն է պետք կամ կատելության խոսքի տարածումը, միֆական 5-րդ չարասունների մասին զրույցները, այլ կոչերը միավորվել կոնկրետ հարցի շուրջ և ունակ լինել ռազմավարական հաղորդակցության այնպիսի մեխանիզմներ մշակել հասարակության և գործող քաղաքական ուժերի կամ իշխանության միջև, որպեսզի հասարակությունը ի վերջո հասկանա ինչի մասին է խոսքը գնում Տավուշում, ինչու է սահմանազատումը և սահմանագծումը կարևոր և այլն։ Ստացվում է, որ ես ինքս էլ շատ դեպքերում չեմ հասկանում ինչ է կատարվում Տավուշում։ Եվ այն հարցերը, որոնք պատրաստել եմ այդ ու նաև Վագն Ալեքսանյանի հետ եթերում քննարկելու համար, հիմնվում էին այդ ու նաև բոլորիդ կողմից մեկնաբանությունների հատվածում հնչեցված հարցերի վրա։ Ինչու 1975 թվականի քարտեզ, ինչու Ալմատի հռչակագիր, ինչու հենց Տավուշից, հա, ովքեր են այդ 5-րդ չարասյունականները, որոնք ոչ մի կերպ չեն կարողանում բացահայտվել և ի վերջո պատժի ենթարկվել, մարդիկ ճիշտ են, թե սխալ են, որ ուզում են սահմանազատում, թե ոչ, բազմաթիվ հարցեր, որոնք եղել են քննարկման սեղանին։ Ուսել են շրջափուլում, երբ Իլհամ Ալիևն է մեկնում Ռուսաստանի Դաշնություն հանդիպելու Վլադիմիր Պուտինին, այսօր ինքը արդեն հասել է Մոսկվա։ Միևնույն ժամանակ այդ նույն նախագահի խոսնակ Պեսկովն է ասում, որ Վլադիմիր Պուտինն ու Իլհամ Ալիևը Կրեմլում կքննարկեն երկու երկրների հարաբերությունները, նրանց հանդիպումը կշարունակվի աշխատանքային նախաճաշի շուրջ։ Դեռևս պարզ չէ, Նիկոլ Փաշինյանը ինքը կմեկնի օրինակ Մոսկվա մասնակցելու մայիսի 9-ի շքերթին և Վլադիմիր Պուտինի երթմնակալության արարությանը, թե ոչ։ Իմ խորին համոզմամբ Իլհամ Ալիևը մի պատճառ կգտնի չմեկնելու Մոսկվա, իսկ Հայաստանի հանրության ղեկավարը այդ պատճառը գտնել չի կարողանա։ Բազմաթիվ հարցականներ կան, որոնք մենք մինչ օրս չեն կարողացել բարեկամներ տալ, բազմաթիվ, ու Տավուշի պահն էլ մեզ համար առավել ցավոտ է, որովհետև եթե բանը Արցախին էր վերաբերում, Արցախի բնակչության վրա էին գցում, ասում էին, թող իրենք մտածեն իրենց երկրի ապագայի մասին, ապա այստեղ էլ բանը եկել հասել է արդեն Տավուշին, այն է Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության սուվերեն սահմաններին, և շատ դեպքերում այսպիսի մոտեցում է հանչում Երևանից գնացածները, այնտեղ անգամ ոսկեպարծիներ չկան, երևանցիներ են, ոսկեպարծիներն էլ են հարցնում, բայց ինչու են երևանցիները եկել այստեղ, ներողություն եմ խնդրում, միտինգ իրականացնելու։ Բարեկամներ, Տավուշը ոսկեպարը Հայաստանի Հանրապետություն է, և Սյունիքի բնակիչն էլ կարող է անհանգստանալ Տավուշի Տավուշում տեղի ունեցող գործընթացներով, հայտնել իր կարծիքը, ունենալ իր մոտեցումը, ներկայացնել իր դիտանկյունը։ Չի կարելի ամեն ինչ լոկալիզացնել, հա, եթե Տավուշում է բանը տեղի ունենում, ուրեմն թող մենակ Տավուշցիները հանգստանան կամ անհանգստանան,
կարող են անհանգստանալ եւ կարող են չանհանգստանալ բացարձակապես բոլորը Երևանում կլինի, Վանաձորում, Աբովյանում, չգիտեմ, Վեդիում թե Մեղրիում։ Եթե վաղ ինչ որ բան տեղի ունենա Մեղրիում, երևանցիներին ասելու են, դե ձեզ ինչ գործ, եթե մեղրեցիները խոշոր հաշվով դեմ չեն, չի կան հանգստանում, բայց այդ գործընթացը ախր ուղղակիորեն փոխկապակցված է պետության եւ ազգային անվտանգության հետ, չէ՞։ Չանհանգստանալ նշանակում է անտարբեր լինել եւ քաղաք պետությունների ձևաչափի մեջ ապրել։ Հիմա ինչ է տեղի ունենում այս մասով։ Ես մինչև եթերը նաև դիտարկել եմ բազմաթիվ այլ կարծիքներ, որպեսզի ձեզ հետ կիսվեմ եւ մեկ եւ մյուս կողմերի մտածումները։ Միջազգային իրավունքի մասնագետները ասում են, որ Ալմատիի հռչակագիրը դա հռչակագիր է եւ ոչ փաստաթուղթ եւ նրան կցված չէ որևէ քարտեզը, որ հնարավոր է օրինակ սահմանազատում եւ սահմանագծում իրականացնել։ Միևնույն ժամանակ իշխանական կողմը պնդում է, որ ոչ սա միակ վերջին իրավական փաստաթուղթն է, որը ստորագրել են բոլորը, եւ ուրեմն Ալմատիի հռչակագրով Ադրբեջանը դեռևս 1992 թվականին, եթե չեմ սխալվում, թե 91 թվականին ճանաչել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Բայց երբ որ հարց է ինչում, ինչի շրջանակում է ճանաչել տարածքային ամբողջականությունը, այստեղ պատասխանները մի քիչ բարդանում են, որովհետեւ կրկնում եմ, Ալմատիի հռչակագրին կցված չեն որևէ քարտեզներ, եւ Ալմատիին կցվում են փաստաթղթեր կամ քարտեզներ, որոնք իրականում գնում են 1975 թվական, դա էլ կոնկրետ մի քարտեզ չէ, բազմաթիվ քարտեզներ են, ինչպես ինքը Նիկոլ Փաշինյանն է նշել, բազմաթիվ քարտեզներ են, դրանք հատվածական են, կոպիտ ասած ուրեմն puzzle-ի պես հավաքվող են, որ վերջում դառնա ինչ-որ քարտեզ, որը Հայաստանը կձևակերպի 29743 քառակուսի կիլոմետրի շրջանակներում։ Եվ ինչի եմ ես գալիս հանգում խոշոր հաշվով, գալիս եմ հանգում եմ նրան, որ ամբողջ պատմությունը, որ տեղի ունեցավ Տավուշում, պատերազմը կանխելու մասին էր, ուրիշ ոչ մի բան։ Պրոիշանական քաղաքական գործիչներն էլ այդ թվում նաև արտախորհրդանական խոշոր հաշվով հենց այդ նույն թեզերն են առաջ մղում, հա, ում երեխաների հաշվին էիք դուք պատրաստվում Երևանով Տավուշ գնալիս, Երևանից Տավուշ գնալիս հրահրել պատերազմ, վերջում դուք թողնելու էիք գայիք Երևան, այդ երեխեքն էին պատերազմը, ու իհարկե էմոցիոնալ տեսանկյունից դու մի անգամից ասում ես, բա ճիշտ է ասում մարդում, երեխեքի հաշվին էիք դուք գնում այնտեղ միտինգներ իրականացնում, հա։ Ես կրկնում եմ, մեծամասնության մասին չեմ ասում, ովքեր հենց հիմա են այնտեղ ակցիաներ են ներկայացնում, ինքս ահագին անհամաձայնություններ ունեմ բազմաթիվ գործիչների հետ, ովքեր գտնվում են Տավուշում, բայց կան նաև մարդիկ, ովքեր ազնվորեն են վերաբերվում այս գործընթացին, եւ ցավալիորեն հենց ազնվորեն վերաբերվողներին են ոստիկանության մեջ ծառայողները բերման ենթարկում եւ վանազատության մեջ փաստորեն պահում, հա, այս է իմ համար անհասկանալի։ Եվ որ այս ամբողջ գործընթացը իրականում ներկայացվում է ոչ որպես Հայաստանի Հանրապետության համար կենսական նշանակության հարց, այլ իբրև ներքաղաքական ինչ-որ գզվրտոցի խնդիր, հա։ Մենք հիմա սահմանում ենք մեր պետության սահմանները, եթե այդպես կարելի է ասել, բայց այս ամենը բոլորին մատուցվում է, ինչպես գիտեք, ներքաղաքական գզվրտոցի մի բան, որստեղ իրականում լուրջ բան չկա, ժողովուրդ մի անհանգստացեք, իրականում ամեն բան ֆանտաստիկ է, սա պարզապես ներքաղաքական գզվրտոց է, որ առաջանում է երկրում, իսկ ներքաղաքական գզվրտոցը ու պատճառ չի դառնալու, օրինակ այս գործընթացները դադարեցնելու համար, ընդհակառակը ես սա չեմ համարում ներքաղաքական գզվրտոց, ավելին ես անգամ ինչ որտեղ կարող եմ համարել, ենթադրել, որ այս ներքաղաքական գզվրտոցը ձևակերպվում եւ ձևավորվում է շեղելու ուշադրություն ամենակարևոր հարցերից, ինչու Տավուշից, ինչու մենք չենք կարող այլ լուծումներ գտնել, այդ թվում նաև գնալ միջազգային իրավական հարթակներ, որոնց որտեղ մեր դիրքերը հավատացեք շատ ավելի ամուր են, քան Ադրբեջանի դիրքերը։ Ի վերջո ես բոլորին վերջերս վերադարձա Նիդերլանդներից, Հաագայից, որտեղ միաժամանակ երկու դատարաններում գործընթացներ ունեինք, մեկը ՄԱԿ-ի արդարության միջազգային դատարանում, որտեղ լսվում էր Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիայի շրջանակներում նախաձեռնված ուրեմն դատական գործը, ինչպես գիտեք, այնտեղ մեզ ներկայացնում էր Եղիշե Կիրակոսյանը, ես էլ լուսաբանում էի տեղից իրադարձությունները, եւ երկրորդ գործընթացը միջազգային քրեական դատարանի հետ կապված, որտեղ Ադրբեջանի ռազմական հանցագործությունների փաթեթներ կազմվել հայ փաստաբանների կողմից պետությունից անկախ եւ 100 էջանոց մի հաստափոր զեկույց հանձնվել էր միջազգային քրեական դատարանը ICC-ին, որպեսզի դատարանը եւ դատարանի դատախազները քննության առնեն Իլհամ Ալիևի կողմից իրականացված ռազմական գործողությունները, այդ թվում նաեւ հայ կանանց խոշտանգման դեպքերը 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմական գործողությունների ժամանակ։ Ախր լուծումներ կան, եթե ցանկանում ենք, բայց փաստորեն այդ թվում լսելով մերձիշխանական վերլուծաբաններին եւ մերձիշխանական քաղաքական գործիչներին,
Ես գալիս եմ եզրահանգման, որ պետությունը վստահ չէ, որ ինքը պատերազմում կարող է դիմակայել։ Ադրբեջանն էլ շատ ուժեղ էր գնում այն ճանապարհով, որ ինքը պատերազմով է վերցնելու այսպես կոչված 4 կամ 2.5 գյուղերը Տավուշի մարզում գտնվող, եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ասաց, ավելի լավ է ես զիջեմ, դա կփաթեթավորեմ հասարակությանը, կներկայացնեմ որպես աննախադեպ մի բան, որովհետեւ մենք գնում ենք դեմարկացիա եւ դելիմիտացիա եւ մեր սահմանների ի վերջո լեգիտիմ են դառնում այդ ու նաեւ աշխարհի համար, ու տվեց այն, ինչ որ Ադրբեջանը ուզում էր, պատերազմ չսկսելու դիմաց։ Այս է ամբողջ պատմությունը, ես չեմ կարծում այնտեղ որևէ այլ դարակազմի բան կա, եւ չէ, ազնվորեն չեմ համարում սա Հայաստանի համար կարևոր ձեռքբերում, որտեւ առաջին անգամ Ադրբեջանը առանց պատերազմելու նստեց Հայաստանի Հանրապետության հետ բանակցային սեղանի շուրջ։ Քավլիցի բարեկամներ, այսինքն մեզ համար արդեն ձեռքբերում է, որ Ադրբեջանը սիրահոժար մեր հետ նստում է բանակցային սեղանի շուրջ, եւ սա մենք մեզ փորձում ենք կերակրել եւ մարսել իբրև դարակազմիկ մի ձեռքբերում, որ մենք հասել ենք նրան, որ Ադրբեջանը չի կրակում։ Ես կարծում եմ աշխարհակրակական կոնյուկտուրան է հասել նրան, որ Ադրբեջանը այլևս չի կրակում, որտեղ շատ քչերին է հարավային Կովկասում անհրաժեշտ գլոբալ պատերազմ, գոնե թե այս փուլում։ Ինչքան էլ մենք մատից քաշած ինչ որ մտքեր արտահայտենք, որ այ ռուսներին պետք է, չեմ կարծում այս փուլում սրանց պետք է դա։ Իրանին եւս առավել եւս պետք չէ ես ծանր շրջափուլում իր համար իթ հյուսիսային սահմաններին մի հերթական պատերազմ։ Ադրբեջանը ցանկանում է հենց այդ առանց պատերազմ սպառնալիքների լեզվով եւ միջոցով Հայաստանից ստանալ առավելագույնը, եւ սա հայտնի ճշմարտություն է։ Ամենակատարյալ տարբերակն է պատերազմը հաղթելու, եւ երբ դու 0 կոպեկով ստանում ես, այն ինչ ցանկանում ես։ Հիմա ադրբեջանցիները կամ անգամ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հղում անելով ադրբեջանցիների վրա ասում են, որ Տավուշի գյուղերից է սկսվել, Տավուշի սահմանային ադրբեջանական այսպես կոչված գյուղերից է սկսել սահմանազատումը եւ սահմանագծումը, որտեղ դրանք գյուղեր են, իբրև այդտեղ մարդիկ են բնակվել եւ վաղնել գալու են բնակվել, հենց վաղը։ Դրա համար Ադրբեջանը ուզում է դրանք, իսկ այն 31 գյուղերի, հայկական գյուղերի տարածքները, դրանք իրականում հանդեր են, ցանքատարածություններ են, չգիտեմ, անտառներ են եւ այլն, եւ դրանք կենսական նշանակություն չեն կարող ունենալ համեմատ այն գյուղերի, որոնք գտնվել են սահմանային հատվածի վրա, եւ դրա համար մենք պիտի դրանք վերադարձնենք, որ ցույց տանք, որ մենք կառուցողական ենք եւ ուզում ենք իրապես ամբողջ սահմանագծի սահմանազատում եւ սահմանագծում։ Այսպես են իրենք բացատրում Տավուշի 2.5 գից 4 գյուղերի վերադարձը ադրբեջանական կողմի։ Իդեպ, ինչպես նշվում է հիմա Տավուշից եկող տեղեկություններով, արդեն այդ ականազարդման աշխատանքները իրականացվում են այնտեղ եկեղեցու հատվածում, եւ ֆակտիվ գործողություններ կան այդ ֆունև եկեղեցու ներկայացուցիչների կողմից դա թույլ չտալու համար։ Չեմ կարող ասել, քանի հոգին է այնտեղից ոսկե բարձի կամ բաղանիցի, չեմ կարող ասել, որքանն են Երևանից գնացել, անգամ մի վերնագիր հանդիպեցի, որտեղ ասում է, անգամ արտասահմանից են մարդկանց բերում, որպես այդ միտինգներին մասնակցի, Կավլիցի կրկին ատելության խոսքի տարածում։ Կրկին ատելության խոսքի տարածում, այսինքն Հայաստանում այնքան անհանգիստ մարդ չկա այս հարցով, որ արտերկրից պիտի մարդ բերեն, հա, որ ինչ որ բողոքի ակցիաներին մասնակցի։ Ես չեմ ասում, որ ինչ որ մեկին կողմ եմ կամ դեմ եմ, բարեկամներ, բայց այս իրավիճակը այնքան է խորացվում, այնքան է այդ ատելությունը անդադար գեներացվում, որ ուզում ես հասկանալ, ի վերջո ժողովրդին պետություն պետք է այս ատելության մեջ։ Մենք ով գիտի ադրբեջանցիներին հիմա այդքան չեն կատում, ինչքան մենք ինքներս մեր ներսում։ Եմը դուք դա համարում եք ռացիոնալ, թե ոչ։ Խոշոր հաշվով թուրքերին, ադրբեջանցիներին կամ ռուսներին էլ շատ բան պետք չէ Հայաստանը որպես պետություն ու պետականություն ոչնչացնելու համար։ Մենք ինքներս էլ կարող ենք ժամանակ տան, մենք ժամանակի ընթացքում ֆանտաստիկ քինքնա ոչնչանանք, մինչև ինչ որ փուլում մի ադեկվատ մարդ չի հայտնում, ի դարս ապտակ չի տա ու չի ասի ուշքի եկեք, արդեն վերջացակ, ինչպես հիմա ենք խոշոր հաշվով վերջան։ Որն է իմ մտածումը այս հարցում, ես չեմ վստահում Ադրբեջանի իշխանություններին բնավ։ Վերջին 3 տարվա քաղաքականությունը եւ նրանց կողմից որոշակի ձեռքբերումները ինձ ապացուցել են, որ նրանք տրամադրված չեն, ուրեմն գնալ խաղաղության ճանապարհով եւ կնքել խաղաղության պայմանագիր։ Նրանք դրան տրամադրված չեն, բարեկամներ։ Եթե վաղը իրենց առիթ պետք լինի Եղարքունիքի մարզում ինչ որտեղ ցույց տալ, որ իրենք բնակավայր ունեն, եւ եթե Հայաստանը այդ բնակավայրը չտա իրենք ռազմական ուժով կվերցնեն, մենք էլ կրկին կանգ են եզրահանգմանը, որ մեր բանակը պատրաստ չէ կռվով ինչ որ բան պաշտպանելու, էլի գալու ենք, հանգելու ենք նրան, որ դե ժողովուրդ ջան, պատրաստ չենք։ Մենք դրան պատրաստ չենք, եթե ապես եկեք պատերազմը կանխենք ինչ որ բան կրկին զիջելով։ Սա ինչ որ
աստիճանաձև դեպի ներքև գլորվող ինչ-որ բան կարող է դառնալ, որ ինչ-որ պահի պետք է կանխել բարեկամներ։ Լավ, ամենավտանգավոր հատվածն էր։ Ես գիտեմ, որ խոշոր հաշվով շատ բան փոփոխել չի կարելի, որտեվ միջազգային, գոնե թե արևմտյան միջազգային հանրության շրջանում կոնսենսուս կա այս իրադարձությունների մասով, հա, որ Տավուշի այս հատվածում սահմանազատում սահմանագծում լինի, որովհետև արևմտյան գործընկերները բուրնձափառություններով դիմավորեցին այս գործընթացի մեկնարկը։ Այդուն նաև պետք է արտուղար Բլինքենը, Շառլ Միշելը Եվրոպայից, անգամ առանձին պետությունների արտգործնախարարություններ որոշեցին Կիրակի օրով, շաբաթ Կիրակի օրերով այս հայտարարությունը, որ տարածվեց Երևանի և Բաքվի միջև։ Ինձ համար գոնե թե հասկանալի է, որ նրանց համար սա նորմալ իրավիճակ է։ Նրանք սրան դեմ չեն և կոնսենսուս կա, որ այս գործընթացը առաջ գնա։ Եվ այդ նույն հաջողությամբ Նիկոլ Փաշինյանին գուցե ասել են. «Դու ազատ ես քո երկրում իրավիճակը հաղթահարել և կառավարել այնպես, ինչպես ճիշտ ես համարում»։ Իսկ ճիշտ համարելը այս դեպքում սահմանազատումը և սահմանագծումը նախորդ շաբաթվա պայմանավորվածությամբ իրականացնելն է։ Այսինքն Տավուշի ոսկեպարի հատվածից։ Կրկնում եմ, ես գրեթե նաև վստահ եմ, որ ամիսներ անց հարցը կանգնելու է նաև անկլավների մասով, ինչքան էլ մենոք խոսեն իրավական հիմքերի մասին, բայց անկլավների մասով հարցը կանգնելու է։ Հետո կանգնելու է հարցը նաև դրանց միջանցքներ մոտեցնելու, հա, միջանցքներ տրամադրելու, որպեսզի ադրբեջանցիները կարողանան այդ անկլավներին միանալ։ Բայց այլ կապրենք, կտեսնենք։ Այս էր այդ ժամի համար, բարեկամներ, ես անսահման շնորհակալ եմ, որ շարունակում եք հետևել ալիքին, ես խնդրում եմ ձեզ հնարավորության դեպքում սեղմել հավանելու կոճակը, ինձ շատ-շատ օգնում եք, որպեսզի ալիքը զարգանա, նախորդին ավարտեցինք մեր բոլորի նախագծի համահայկական լրատվական գործակալության նախապատրաստական աշխատանքները, արդեն տեխնիկան ճանապարհին է, տաղավարները պատրաստվում են, այսինքն շատ շուտով դուք արդեն կադրային եք տեսնելու, թե ինչ մեծ ներդրում եք ունեցել 10 լեզվով հայկական բացառիկ լրատվության տրամադրման հարթակի ստեղծման համար, այսպես ասենք հայկական BBC կամ հայկական Al Jazeera-ի ձևավորման համար։ Ես հույս ունեմ, որ սա դառնալու է մեծ ինստիտուտ և մեծ գործիք մեր պետականության պահպանման և դրա հարատևման համար, հայկական բացառիկ ազգային պետական շահերի սպասարկման համար։ Եթե ապես դուք կարող եք աջակցել նախագծին բոլոր հնարավոր տարբերակներով, այդվում նաև դառնալով Patreon-ի բաժանորդ, YouTube-ի բաժանորդ, ուղիղ աջակցություն ուղղելով բանկային հաշիվներով, որոնց ռեկվիզիտները կգտնեք նկարագրության հատվածում և մեկնաբանության մեջ, ես էլ շարունակելու եմ 24-ժամյա ռեժիմով, այդվում նաև աշխարհի տարբեր ծայրերից աշխատել, որպեսզի դուք առաջինը ստանաք օպերատիվ և անկողմնակալ տեղեկատվություն։ Ես Դավիթ եմ, Վաղագնի որդին, իմաստություն ու խաղաղություն բոլորիս։